Ուրեմն դες ներկայացնեմ մի փաստ։ Ուրեմն Վարուժան Ավետիսյան, Արմավիր ԿԿՀ 26/02/18 թվական։ Ուրեմն այս մարդը հոդված էր գրել 18 թվականին Բրիտանական Ռոբսոնը Սերժ Սարգսյանի Տրոյական ձին է, Վարուժան Ավետիսյանի հոդվածը։ Բրիտանական Ռոբսոնը հոդվածում։ Ես ուզում եմ հասկանամ, սա Վարուժան Ավետիսյանի գրած, իր ձեռքով գրած հոդվածն է Արմեն Սարգսյանի մասին, իր որոշումները եւ այլն։ Հիմա այդ ոնց հասկանանք, այդ ինչպես հասկանանք, որ ամսի 16-ին Ժիրոն գոռումա. Նիկոլ Փանագենյանց ուղարկիր փանի, ինչ են ասում, Արմեն Սարգսյանի մոտ։ Խնդրեմ, վերցրեք այս հոդվածը, ծանոթացեք, եւ շատ բան ձեզ համար պարզ կլինի, իրանք ով են եւ ինչ են անում։ Ազգայինի հետ ընդհանրապես իրանք կապ չունեն։ Հա, իմիջալյոց շատ կարևոր բան շեշտեմ, այնտեղ հարյուրավոր շատ ազնիվ մարդիկ կան, ես իրանց հարգում եմ, սիրում եմ, իրանք իմ ընկերներն են, շատ ազնիվ իրանց համոզմումով, շատ ազնիվ պայքար են տանում, Վերնախավն է շեղված, այս խնդրեմ իրանց ապացույցը իրանց մտքերի, ու Վարուժան Ավետիսյան իբրև թե իրանց վարչապետի թեկնածունը, ասա ավասիկ իրանց վարչապետի թեկնածուի քաղաքագիտական մտքի գոհարները։ Իսկ Արմեն Սարգսյանի ինչ կապ ունի այս ամենի հետ։ Ես նոր ասացի, չէ, 16-ի միտինգին ինչ հայտարարություն են արը։ Չի լինում, էլի, երկու ճիշտ չի լինում, երկու բան չի լինում, քիչ մը ազգային, քիչ մը փան, քիչ մը, իսկ այսօր բանը ֆունտ ստերլինգի կուրսը ինչ արժի, տեղակեք, իրան պետք է հարցնենք երևի, չէ։ Մեր երկրին պետք է ինչ-որ թղթեր գրել, լավ ծրագրեր, պուպուշ կլնի, լավ կլնի, կոնկրետ, ռիալ, կոնկրետ փաստացի, մեր երկրին պետք է զենք ու փող, թուրքը գալիս է, պատերազմը չի ավարտվել, կրկնում եմ, ձեր ցավը տանեմ, չի ավարտվել, թուրքը գալիս է, թուրքի ախորժակը մեծացել է, տարածաշրջանում կարմիր գիծ է խախտվել, շատ ուժեղ կարմիր գիծ է խախտվել, այդ գիծը գալիս է առաջ։ Հիմա ոմանք գոռում են սենց, ոմանք գոռում են մենք Ամերիկա բան եւ այլն, ի՞նչ ոչ ՆԱՏՕ-ի երկիր, այդ ի՞նչ թեզ են ասում բևեռականը։ Խզմալյան Տիգրանն է, հա, ազգային ժողովրդական բևեր, կամ չասեմ էլի անհատապես, ով է ազգային տղանդը, տոգակայինի դեմս ասեմ ինք ինչքանով ազգային, սարքել են խաչք ձե վիզները, այդ մարդիկ իրենց բարեականության հետ վերջնահաշվարկ արած մարդիկ են, մանավանդ Վարուժան Ավետիսյանը, անհաջող ինքնասպանը, այդ մասին հետո կբացեմ փակագծերը։ Միգուցե հանդիպել եք։ Ոչ, չեմ հանդիպել։ Իսկ եթե հանդիպեք, հանդիպելու դեպքում ինչ կասեք։ Ցանկություններ չունեմ իրաց հանդիպելու։ Եթե այդ ամեն ինչը ձեր ասացի մեջից անենք, այդ եթեներից բացի, թող ունենային համարձակություն ու բարեականություն զանգտային, ասեն ուզում ենք հանդիպենք։ Զանգտային, ասեն ուզում ենք հանդիպենք։ Դժվար է հանդիպեմ, չի գիտի այս սովորությունը։